այստեղ ժողովրդավարական ինչ-որ գործեր հասնել էին ընդհանում, բնականաբար ավելի շատ խնդիրը ներիշխանական էր այդ պահին, քան թե Հայաստանի դեմ աշխատանքը, որը առավել ևս պարզ էր, թե ոնց վարվեր, որտեղ անընդհատ դերակատաներ էին փոխվում, անընդհատ իրավիճակ էր փոխվում և այլ։ Ալյուս Ադրբեջանը այդ պահին ուներ զուր խնդիրներ միջազգային տեղեկատվական հոսքերում, որովհետև հերթական անգամ միջազգային հետաքննող լրագրողների ուսուցիչի կազմակերպությունը այդ ադրբեջանական լանդրոմատի կաշառքների և այլնի նոր բացահայտումներ սկսեց տարածել, կախված ԱՄՆ-ում լոբիստական գործունեության և կաշառքների, այնպես որ իրանց պրոբլեմները շատ էին հետ ընթացքում։ Հիմա իրավիճակը ուրիշ է, որովհետև կա այսպես ավելի հանդարտ վիճակ, Ադրբեջանը մոտավորապես պատկերացնում է, թե որ թիրախներին խփի տեղեկատվական դաշտում, և հիմա շատ ակտիվացել է այս ամեն ինչը, մի կողմից կարելի է նկատել տարբեր ռուսալեզու լրատվականներում պատվիրված ողջվածների շարան, որը հայտնվել է, իհարկե մենք տենց բացահայտել չենք կարող ասել, որ Ադրբեջանն է տեղադրում, բայց կարող ենք ենթադրել, որ նրանց մի մասը ադրբեջանական կողմից վճարված ողջվածներ են, կամ էլ իրենք օգտվում են օժանդակության պեն ուժերի ստանում, որոնք դրական չեն ընդգրկում են ինչ-որ կատարումը Հայաստան, իսկ այդպիսի ուժեր բնականաբար ընդգրկում են։ Մյուս կարևոր բանը դա ընդհանուր ռազմական ակտիվացումն է, այն, որ սահմանագծին անընդհատ բացկացի մենք ունենք ադրբեջանական բանակը արդեն բացված դիրքում, արդեն մի քանի ամիս, և բնականաբար իրականացումը դրա տեղեկատվական ապահովումը, կարողջությունը վերաբերված է կոնկրետ երկու թիրախների, մեկ ներքին շուկայի վրա, այսինքն անընդհատ փորձ է արվում այսպես գրգռել հասարակությունը, ցույց տալ, որ բանակը պատրաստ է, և պատրաստել հանրությանը պատերազմին, դրան նաև օժանդակեց այս տոնակատարությունները, որոնք արում էին Բաքվում, կախված բանակի առնամյակի է, ու այս ամեն ինչը նաև ինչ-որ լոկալ գործողություն է, այսինքն կոնկրետ զորավարություններն են գովազդվում, դա նաև արվում է այնպես, որպեսզի ինչ-որ ձևով հոգեբանական ճնշում իրականացնել Հայաստանյան կողմի վրա, զուգահեռ դա Նախիջևանյան դեպքերն են, որոնց բավականին լավ օպերացիա անցկացրեցին, իրական ասած ռեալ հողի վրա պարտա ասել, թե ինչ են արել, բայց մամուրով իրենք հաստացի ներկայացրեցին իրենց հանրությանը, որ մեծ տարածքներ են վերցրել։ Խնդիրն արվել, որ քանի որ նորմալ սկզբից տեղեկատվական ապահովում չկա Հայաստանի կողմից, հաստացի դա կարողացան նաև հայաստանյան ազգայնությանը կերակրել ինչ-որ մասը, ու այստեղ երևում է, որ կա մեր կողմից կա խնդիր, այսինքն կա խնդիր ինչ-որ ձևով պետական մակարդակով չարեշտության հակազգեցությանը, որովհետև Ադրբեջանը հիմա գերակտիվացել է, կարելի է նկատել ոչ միայն լրատվականներում գործողությունների վերաբերյալ, կամ իրանց ԲՆ-ն հիմա շատ ակտիվ է, տեսանյութեր են անընդհատ սարքում և այն և այլը, դա կարելի է տեսնել օրինակ սոցցանցերում, օրինակ Twitter-ում, այնտեղ ուղղակի ադրբեջանցի այսպես ասած վրդում է, այսինքն ակնհայտ երևում է, որ հրահանգված մեծ քանակի ռեալ և ֆեյք յուզերներով մտել են և փորձում են Հայաստանին վերաբերող հեշթեգերը այսպես ասած փոզեր, այդ անգլերեն ասում են հեշթեգ hijacking, այսինքն երբ որ մտնում են հեշթեգի թեմայի մեջ և փորձում են լցնել քանակով իրանցը, և դա իրականում ինչ-որ չափով հաջողում է, իհարկե խաղաղ ժամանակ դա դարերը կարևոր չի, որովհետև նես չի, որ շատ հետաքրքրվող կա հեշթեգերով
հարցանք ամապեպե ժանգերը վերա, բայց եթե անկած սրացում երավ վերալ սահամանակծում, մենք պետք է աշպի ավնենք, որ նրագրողների, փորձագետների, քաղաքագետների եւ ընդհանրապես հետաքրքրողների մեծ մասի համար, որոնք Հայաստանում կամ Ադրբեջանում չեն, Վիկտորը դառնում է հիմնական աղբյուրներից մեկը, որը թույլ է տալիս ռեալ ժամանակում որոնել գրառումներ եւ հասկանալ, թե ինչ է կատարվում, եւ այստեղ իհարկե շատ մտահոգիչ է, որ Ադրբեջանը լուրջ, այսպես, ներուժ է ներդրել, որպեսզի այդ դիրքերը վերցնեն։ Այս չի, որ արդեն շատ լուրջ հաջողություններ ասում են, բայց ակնհայտ է, որ մենք չիքերը, այնպես որ այստեղ պետք է աշխի առնել, որ շատ հարցերում հիմա ադրբեջանական քաղաքացիությունը ակտիվացել է, որտեղ չունի ակտիվացիան, ինչ-որ մեխանիզմներ չեն տիրում։ Հակազդեցությունը չի պատկերացնել, որ պետք է բոլորը կանգնեն եւ Ադրբեջանի մասին բաց բաներ ասեն, որ շատ է ուտես տպավորությունը, որ շատ ավելի նոր գործողություններ են կատարվում։ Հակերային ոլորտում են ակտիվացել, օկտատերերի էջերի վրա հարձակումները մայիսի վերջում բավականին ակտիվ եղան, կապված հանրապետությունների օրերին, երեկամի մոտ անշփում Ադրբեջանում, հենց որ այդտեղ բավականին մեծ քանակի օկտատերերի փոխվեցին, ոստի գնում էր հարյուրների, եթե ոչ հազարների, ըստ ակտիվության կարողացել։ Վատը այն է, որ տուժում են նաև բիզնես էջեր, օրինակ տուրիստական եւ այլն, դա միջապես տնտեսական ազդեցություն ունի, այստեղ տենց շատ մեծ չէ ազդեցությունը, բայց կա։ Մտահոգիչ է այն, որ կարողացել են ներթափանցել հաստացի պետական համակարգը, շատ երկար ժամանակ, եթե հիշում եք, մենք չենք լսում այն դեպքերի մասին, որ ադրբեջանական հակերները կարողանան պետական համակարգին կպնել, բայց ունեցի վերջ մենք տեսանք միանգամից երկու հարձակում, մեկ եղավ ազգային ժողովի կայքի վրա, երկրորդը եղավ Մալդերի համակարգի վրա, այնտեղ այն ինչ որ եղացել է լուրջ բան չի, չնայած դրանից դա չպետք է լիներ, բայց արդյոք կա ավելի խորան ետապաս, ես չեմ կարող ասել, պրոբլեմը այն է, որ եթե միանգամից մի օրվա մեջ երկու այսպիսի հարձակում այնում, պետք է ավնվազն հասկացել, որ ծավալ էլի ինչ-որ բան է եղել, սա արևելա ֆիքս է, որովհետև կա մի նյուանս, Ադրբեջանը վերջին 1-5 տարի մեջ սկսել է ձևավորել պետական հակերային միավորումներ, դրա կան շատ բացահայտ ապացույցներ, ոչ մեր դեպքում, ադրբեջանական դիմադիրների դեմ մի շատ կարծակումներ են եղել, որոնք ապացուցում են, որ արդեն պետական համակարգ է գործում, որոնք շատ գործիքներ արդեն իրենցն են, բացատրեն ինչ մասն է խոսքը, 2012-ին օրինակ, երբ Սաֆարովի հանձնման դեպքը եղավ, ադրբեջանցիք նույնպես շատ ակտիվ հարձակում էին, նրանք դեդոս տիպի հարձակումներ էին անում մեր պետական կայքերի վրա, բայց դա վարձկանների միջոցով էր անում, այսինքն իրենք գումար էին տալիս ռուս կամ ուկրաինացի հակերային խմբերին, իրենք գումարի դիմաց հարձակում էին իրականացնում, ավականին լուրջ հարձակումներ էին իրականացնում լուրջ գումարների դիմաց մեր կայքերի վրա։ Վերջին ընդդիմադիր մամուլի վրա հարձակումները ցույց են տալիս, որ արդեն իրանք շատ զոր չէ, բայց արդեն սեփական գործիքներ ունեն, այնպես որ սա մտահոգեց նոր է, աշխի անելու են բանը, որ այսօր չկա պետական կիբեր անվտանգության համար պատասխանատու մարմին, այդ քննարկումներ շատ եղան, Իդրաֆի վրա դուք կարող եք տեսնել, որ տեղադրված այդ մարմնի հեղաբերյալ նախագիծը, բայց փաստացի դա արդեն մի քանի ամիս է կախված եւ շարժ չկա, այսինքն մենք ունենք պրոբլեմ շատ ավելի տեսականորեն, շատ ավելի լուրջ եւ վտանգավոր արձակումների, որովհետեւ իրականում Հայաստանի դեմ արձակումները ավելի շատ են լինում, քան մենք դրա մասին լսում ենք, օրինակ փետրվարին այլ ուսումնասիրությունների հետևանքով պարզվեց, որ օրինակ հերթական լուրջ հարձակումներ են եղել հայաստանյան պաշտոնյաների դեմ, էլեկտրոնային պոստերի դեմ,
Այդպես նշված Epic Salute-ը տենց հակերային փոքր որ ընդհանրեն նոր Ռուսաստանյան հատուկ ծառայությունների վրա աշխատում է։ Մենք թիմն ենք, որը այս բոլորից հայտնի է Հիլարի Քլինտոնի շտաբի վրա արձակում։ Այդ խումբը առնվազն 3 անգամ 15 թվականին բացահայտում է եղել, որ հարձակումներ է իրականացնում զանգվածային հայաստանյան լրագրողների, դիվանագետների, պարտության պաշտոնյա զինվորականների, քաղաքագետների եւ այլն եւ այլն։ Էլեկտրոնային փոստերի դեմ հաշվի առնելով, որ էլեկտրոնային փոստերը մեր մոտ կարողակալված չեն եւ մենք բոլորս էլ գիտենք, որ պարլամենտի աշխատողների մեծ մասը օգտագործում են անձնական email-ը, ոչ պաշտոնական email-ը, պարլամենտային մոտ email-ը չեն օգտագործում, որը պաշտպանվում է որպեսզի նամակագրության մեջ պաշտոնական մտնեն, շատ պարզ պատճառը, որտեղ այդ mail-ը ունի խնդիր, ինքը շատ mail server-ների կողմից spam-ի մեջ է։ Հավանաբար մարդիկ իրենց Gmail-ում mail-ը են օգտագործում, որպես պատգամավոր, այս նշանակում իրենց անձնական email-ները պարունակում են առնվազն ծառայողական, եթե ոչ գաղտնի տեղեկատվություն, ու մենք գիտենք, որ այսպիսի հարձակումներ են լինում, բայց դա մենք գիտենք ոչ մեզ մեր կողմից։ Մենք դա հիմնում ենք, երբ որ ինչ-որ մեծ բացահայտում է լինում այդ հակերային խմբի գործունեությունից, որտեղ այդ խումբը մեծ հետաքրքրություն է առաջացնում ըստ պատճառներով, հա, ամբողջ անվտանգության միջազգային համայնքի կողմից, եւ մեկ էլ պատմա, որ նաեւ մեր դեմ ա եղել այդ հարձակումը, այսինքն մի շատ երկրների մեջ, հա, մենք։ Այնպես որ մենք պետք է հասկանանք, որ խնդիրը ինչ-որ այդ հետ կոտրելը չի։ Այդ կոտրել դա արտաքին ինչ-որ հիմար բան է։ Մենք ունենք կարելի ոչ տեղեկատվության արտահոսքի խնդիրներ, մենք տեսականորեն կարող ունենանք քրիտիկական ենթակառուցվածքներ, մակարդակով հարձակումներ, օրինակ էլեկտրոցանցնա, ես իմ ջրմուղի վրա դժվար կհավանանամ, որ ինքը անջատված է միշտ, բայց ուզում ասեմ, դա ցիրախներ, որոնց դեմ կարող է հակավարտը իրականացնել շատ ավելի լուրջ հարձակումներ, ու չկա մարմին, որը պատասխանատու է հարձակում, այսինքն դա լրիվ բան է, այսպես մոխրագույն լոգիկա։